Կադաստրի կենտրոն սպասարկման գրասենյակում արդեն այսպես է, քաղաքացիներին ընդունում են լուսավոր տեխնիկապես հագեցած ու քաղաքակիրթ պայմաններում։ Նույն կենտրոնում է միավորվել նաև Էրեբունի սպասարկման գրասենյակը։ Մարդկանց հերթը կառավարում է էլեկտրոնային համակարգը, վճարումը կարելի է անել տեղում տերմինալի միջոցով։ Իսկ ընդարձակ սրահում արդեն գործարքի կնքման ու դրանից բխող իրավունքների մասին կարելի է անվճար խորհրդատվության համար մոտենալ աշխատակցին, որին նույնպես ի դեպ քաղաքացու փոխարեն ընտրում է ավտոմատ համակարգը։ Ավելի շատ աշխատատեղեր, այսինքն այստեղ հերթեր չեն կարող լինել, բոլորը կսպասարկվեն շատ արագ, առանց հերթերի, առանց որևիցե ավելորդ ժամանակ կորցնելու։ Կոմիտեի ջանքերն արդեն գնահատեցին նոր կենտրոնում գործարք կատարողները։ Եվ մոտենալը, եւ հարցնելը, սպասարկումը ավելի նորմալ պայմաններում է, քան ստենդավեր։ Նոր գրասենյակն արդեն 4 օր գործում է Խորենացի 28 հասցեում, բայց ցուցանակն այսօր նույնպես փայլեցնում էին։ Նորաբաց սպասարկման կենտրոնում հյուրընկալեցին վարչապետ Հովիկ Աբրահամյանին, ծանոթացնելով գրասենյակի հնարավորություններին։ Վարչապետը հենց քաղաքացիներից հետաքրքրվեց սպասարկման պայմանների մասին, սեփական հետևություններն անելով։ Սեփականության իրավունքի ամրագրման գործարքներն ի դեպ կատարվում են բացարձակապես թափանցիկ ու էլեկտրոնային եղանակով։ Այսինքն մեկ պատուհանի խնդիրն է աշխատում։ Պարզապես այստեղ ռեգիստրներ եւ բնակիչ ժողովուրդ կապը ընդհանրապես արդեն կտրում ենք։ Մարդը դիմում տալուց հետո չգիտի, թե որ ռեգիստրի մոտ է ընդնելու իր գործերը, որպեսզի ասենք պայմանավորվածություններ ձեռբերի։ Թափանցիկությունն ու առանձին աշխատասենյակների բացակայությունն ընդգծեց նաև վարչապետ Աբրահամյանը եւ գնահատեց փաստը, որ կադաստրի աշխատակիցներն ավելի քիչ են շփվելու քաղաքացիների հետ։ Այս էլեկտրոնային համակարգը իմ կարծիքով հնարավորություն է տալ նաև նվազեցնել կրճատել կոռուպցիոն ռիսկերը։ Եվ նաև կարևոր է, որ յուրաքանչյուր մարզի համայնքի քաղաքացի, յուրաքանչյուր կադաստրի կենտրոնից կարող է ստանալ վկայականը կամ դիմել, ստանալ պատասխան, շատ կարևոր է։ Նաև կարևոր է անվճար խորհրդատվությունը, որ քաղաքացիներին ուղղորդվեն, որպեսզի օրենքի շրջանակներում հարցին լուծում տալ։ Կադաստրի կոմիտեն ծրագրել է հետագայում այսպես միավորել նաև մարզային 3 կենտրոններ եւ գրասենյակներ բացել Սփյուռքի Հայաշատ համայնքներում։ Այդպիսով ազատելով մեր հայրենակիցներին մի բնակարան գնել, վաճառելու կամ գրավ դնելու համար օվկիանոսներ ու սահմաններ հատելու հեռանկարից։ Վերջի հարցումների արդյունքում դժգոհությունը կադաստրի պետական կոմիտեի նկատմամբ նվազել է քաղաքացիների կողմից եւ դա շատ կարեւոր է։ Եվ ես իմ կարծիքով բարեփոխումները պետք է շարունակվի եւ կառավարությունը հետեւողականը լինելի նորից եմ կրկնում, որպես լինի թափանցիկ հնարավորինս եւ շփումները նվազեցվի քաղաքացի աշխատողին։ Նոր պայմաններից աշխատակիցներն իրենք էլ գոհ են։ Ամեն ինչ հեշտացել են, քաղաքացիներին ամեն ինչով մենք ապահովում ենք եւ ամեն ինչը ժամանակակից պայմաններով ստացականների հիմա վրա տրամադրում ենք տեղեկատվություններ, սեփականության վկայականներ։ Նախկինում կադաստրի գրասենյակներն այսպիսին էին, սպասարկման արագություն չէին կարող ապահովել, փոխարենն ապահովում էին քաղաքացու հետ առանձին շփում ստվերային պայմանավորվածությունների համար պայմաններ ստեղծելով։ Լավ կոռուպցիա տվող լինի, հնարավոր է։ Տեսականորեն ի դեպ քաղաքացիները նոր գրասենյակում էլ չեն բացառում կոռուպցիոն ռիսկերը, բայց այստեղ տասնյակ տեսախցիկների հսկող աչքերից բացի ներդրվել է նաև կադաստրի աշխատակցի եւ սպասարկման որակի գնահատման համակարգ։ Հետո այդ կարծիքների հիման վրա կոմիտեն իր ծառայողների ու գրասենյակների սպասարկման մակարդակի վերաբերյալ հետեւություններ է անելու։ Արմինե Ուդումյան, Հակոբ Սարգսյան, Առաջին ալիք։